Էվոլտ Ֆրանկիշ Ժողովերական նամակը։ Ապրիլ-Մայիս 2019 աուդիոգիրքը։ Սրտանց ողջունում եմ ողջ աշխարհի բոլոր եղբայրներին եւ քույրերին՝ մեջտեր Հիսուս Քրիստոսի սուրբ եւ թանկագին անունով։ Երկրորդ Պետրոս 3-ի 9-ը համարի խոսքերով։ Տերը դե խոստումը չի ուշացնի, ինչպես ոմանք կարծում են, թե ուշացնում է, բայց մեր նկատմամբ համբերող է լինում, որովհետեւ չի ցանկանում, որ կործողներ լինեն, այլ որ բոլորն ապաշխարության հասնեն։ Քրիստոսի խոստացված վերադարձը Հովանես 14:3 առաքյալների ժամանակվա գլխավոր թեման էր։ Այսօր նույնպես զորավոր թեմա է բոլոր աստվածաշնչյան հավատացյալների համար։ Երբ Տերը կանխасեց տաճարի կործանումը Մատթեոս 24:1-3 համարներով, աշակերտները նրան 3 հարց տվեցին. Առաջին. Երբ է դալինելու։ Երկրորդ. Որն է քո գալստյան նշանը։ Երրորդ. Աշխարհի վերջը։ Առաջին Կորինթացիների 15-րդ գլխում Առաքյալը գրել է, թե առաջին եւ թե երկրորդ հարության մասին եւ ասել է. Ինչպես Ադամով բոլորը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով բոլորը կկենթանան։ Յուղականջուրն ի հերթին՝ նախ Քրիստոսը, առաջին պատողը, հետո Քրիստոսին պատկանողները, նրա Գալացիան ժամանակ։ Ապակա գավ աղջяна։ Առաջին Կորինթացիներ 15:22-ից 24։ Սուրբ Գիրքը նկարագրում է տարբեր գալուստներ, բայց Քրիստոսի մեկ վերադարձը Գործ քարակելոց 3-րդ գլխում 6-շտը դրվում է այն բանի վրա, ինչը պետք է կատարվի մեզանից յուրականչյուրի հետ՝ Հիսուս Քրիստոսի խոստացված վերադարձից առաջ։ Ուրեմն ապաշխարեցեք ու դարձեք եկեք, որպէսի ձեր մեղքերը ջնջեն, որպէսի ծիրոջ երեսից հանցցան ժամանակները գան, եւ նա ուղարկին նախապես ծես համար քարոզված Հիսուս Քրիստոսին։ Գործ 3:19-20 Մերկուրի ամբողջական թողություն եւ բրկագնման կատարյալ գործի հանդեպ հավատքով բացարձակ արթարացում պետք է ապրենք յյուրոքանչուրës անձամբ, որպէսի ծեր նուարգի հանգստյան ժամանակները։ Արթնությունն ու հոգեւոր հանգստությունը, որը սկզբում Տերը տուեց իր ժողովրդին Սուրբ Հոգու hegman միջոցով, մեզ խոստացած են Տիրոջ վերադարձից առաջ։ Ում երկինքը պետք է ընդունի, ոչ թէ ամեն բաների հաтуցման ժամանակները, որոնց մասին Աստուած խոսեց իր Սուրբ մարգարեների վրանով աշխարի սկզբից ի վեր։ Գործ 3:21 Հիսուս Քրիստոսի վերադարձը տեղի կունենա այն ժամանակ, երբ վերջում էլ կկարոզվի այն նույն opatգամը, որը կարոզվել է սկզբում։ Ուրեմն խոսքը ոչ միայն սուրբ ոգու միջոցով արդնության եւ հանգստության ժամանակների մասին է, այլ եկեղեցուն պետք է կատարելապես վերականգնվի այն ամենը, ինչ եղել է առաջին եկեղեցում, ինչպես վարդապետության մեջ այնպես էլ կյանքի։ Դասավորել սուրբ գրային ձևով։ Ին կտակարանի Աստվածաշնչյան Մարկարեություներում Աստծո փրկության ծրագրի վերաբերյալ ամեն բան կանխасվել է, թե Իսրայելի, թե եկեղեցու, թե ազգերի հետ կապված։ Նաև այն ինչ պետք է լիներ փրկչի առաջին գալստյան ժամանակ, ինչպես վերադարձի ժամանակ եւ դրանից հետո։ Ղուկաս 24-րդ գլխում հารութալտերը հայտնեց իր աշակերտներին, որ կատարվել է ամեն բան, որ գրված էր օրենքում, Սաղմոսներում եւ Մարկարեների գրքերում հետո ծածաց նրանց միտքը որ հասկանան բոլոր այդ բաները այնպես էլ հիմա կատարվում է այն ամենը ինչ գրված է հին կտակարանում եւ նոր կտակարանում այս ժամանակաշրջանի վերաբերյալ եւ հավատարիմները ծածել են նաեւ մեր միտքը որ հասկանանք աստծո շնորհով կարող ենք զանազանել թե որ խոստումներն են իրականացել նախկինում եւ որ խոստումներն են իրականանում մեր ժամանակաշրջանում Օրինակ Մատթեոս 3:3-ում գտնում ենք հաստատումը այն բանի, որ Աստված Հովանեսի միջոցով իրականացրել է Եսայա 40-ին գրված խոստումը։ Հովանեսի մասին է ասվել Եսայա Մարգարեի գրքում. Անապատի մեջ կանչողի ձայնն է։ Պատրաստեք ճիռոչ ճանապարհը եւ ուղիղ արեք ամայության մեջ շավիղը մեր Աստծով համար։ Եսայա 40:3։ Քրիստոսի առաջին գալստյան ժամանակ Մաղաքիա 3:1-ը առաջին մասն իրականացավ Հովանես մկրճի цаրայության միջոցով։ Ահայս սուրբ գոհքում իմ աջակմամբերին, որ ճանապարհ պատրաստի իմ արջևից։ Մաղաքիա 3:1։ Մեր Տերը դա հաստատեց Մատթեոս 11:9-ից 10 համարներում, որովհետև սա նա է, որի համար գրված է։ Ահա ես իմ հրեշտակին ուղարկում եմ քո արջևից, որ քո առաջ քո ճանապարհը պատրաստի։ Մատթեոս 11:10։ Երկրորդ մասը կիրականանա, երբ ծաջը վերակառուցվի։ Հանկարծակի է գալու իշտ ծաջարի մտանիտը, որին դու կորոնում ես, և ուխտի հրեշտակը, որին դու կհավանում ես։ Ահանա գալիս է, ասում է Զորած Տերը։ Մատթեոս 17-րդ գլխում կարդում ենք իր երեք աշակերտների արջև մեր Փրկչի այլակերպության եւ Մովսեսի ու Եղիայի հայտնվելու մասին։ Այնուհետեւ աշակերտները հարցրին մեր Տիրոջը, ապա դպիճներն ինչու են ասում առաջ Եղիան պետք է գա։ Հիսուսն էլ պատասխան տվեց նրանց ու ասաց՝ «Իրոք առաջ Եղիան է գալու եւ ամեն ինչ վերահաստատելու է»։ Բայց դրանից անմիջապես հետո ասաց՝ «Բայց ես ասում եմ ձեզ, որ Եղիան արդեն եկել է»։ Եվ նրան չճանաչեցին, այլ ինչ որ ուզեցին նրան արեցին։ այդպես էլ մարդուworth-ին է նրանց կողմից չորշրվելու։ Այն ժամանակ աշակերտները հասկացան, որ Հովանես մկրտչի մասին ասաց իրենց։ Մատթեոս 17:10-13։ Ղוקաս 1:17 համարի համաձայն Մաղաքիա Մարգարեի միջոցով աստված խոստման առաջին մասն իրականացավ Հովանես մկրտչի միջոցով։ Ինքն էլ Եղիայի հոգով ու զորությամբ նոր աչևից գա, որպէսի հայրերի ծերտերը wortիներին դարձնի։ Ղակա 4:6 Անհնազանդներին արդարների իմաստության, որովհետև ጢրոջ համար պատրաստ ժողովուրդ կազմին։ Ուկաս 1:17։ Հիսուսը լաց եղավ Երուսաղեմի վրա, որովհետև Իսրայելը իր ընդրյալ ժողովուրդը չեր ճանաչել այն ժամանակը, որում Աստված իր ճնորկով աիցել է իրենց։ Ոչել այն ինչ կատարվեց իրենց ժամանակաշրջանում խոսքի համազայն եւ ասաց. «Գոնե այսօր վամեջ գիտեն աճ թե ինչումն է քո խաղաղությունը»։ Սակայն հիմա դա цаծկվեց գող ղկերի։ Augustus նինի 41-42։ Օրենսգետները Հովանեսի կողմից չմկրտվելով մերժեցին Աստոցո ծྲագիրը։ Ղոկաս 7:30։ Հռեաները դեռ սпасում են Եղիայի գալուն, որովհետև օրենսգետները մինչև հիմա չեն հասկացել, որ խոստումն իրականացել է։ Այդ պատճառով հռեական զատկի ամեն տոնակատարության ժամանակ նրա համար պատրաստում են Աթոր եւ Գինեով բաժակ։ Այնու ամենայնիվ երկու մարկարաներ են պատրաստված Իսրայելի իշխանության համար, որոնք հայտնվելու են Երուսաղեմում, ինչպես ցույց է տրված Զաքարիա 4-րդ գլխում, աշտանակի երկու կողմերում գտնվող ցիտենների միջոցով։ Համար 3։ Մարկարեական խոսքում տրված բացատրությունը հետևյալն է։ Զրանք երկու օձյալներն են, որոնք կանգնում են ամբողջ երկրի ծիծեռջ առաջ։ Զաքարիա 4:14 Մենք գտնում ենք այս խոսքի իրականացումը երկու մարգարեների ծառայության մեջ, որոնք մեզ հիշեցնում են Մովսեսին եւ Եղիային Հայտնության 11:4 համարում։ Սրանք են այն երկու ծիտենիները եւ երկու ճրակակալները, որոնք երկրի ծիրոչ առաջ կանգնած են։ Գողություն աստծուն, որ մեզ շնորհել է Աստվածաշնչյան ձևով դասավորել մարգարեությունը։ Հովանես Մկրտչի առանձնահատուկ ծառայության միջոցով, որը հոստածվել էր Բրկչի առաջին Գալացիան ժամանակ։ Ին կտակարանի հայրերը դարձան նոր կտակարանի զավակների հավatքին։ Այդ ծառայությունը 100% աստծո կամքի մեջ էր։ Աստծո խոսքի համաձայն էր եւ միայն այդ կերպ կարող էր պատրաստվել Տիրոջ համար պատրաստ ժողովուրդ։ Նրա առաջին գալստյան ժամանակ։ Մաղաքիա 4-ի 6-ի երկրորդ մասն իրականանում է հիմա։ Համաձայն այն բանի, ինչ մեր Տերն ասել է Մատթեոս 17-ի 11 եւ Մարկոս 9-ի 12 համարներով։ Երեհիայի ցարայության նման ցարայությամբ Աստոցոզ ավակների սրտերը վերադառնում են առակելական հայրերի հավatքին։ Հենց դա է վերջին պատգամի նպատակը, որտերն իր վերադարձի ժամանակ տան իր համար պատրաստ ժողովրդի։ Ոճտ է տեսություն, այլ իրականություն։ Երորդ թակավորած 18-րդ գլխում մեզ ասվում է, որ Եղիա մարգարեն Աստոցոզ ժողովրդին հավաքեց Կարմեղոս լեռան վրա։ Ինչ արեցին առաջին հերթին։ Եգիան հավակված ժողովրդին կոչ արեց ընտրություն կատարել։ Դուք մինչև երբ եք կղալու երկու մտքի վրա։ Եթե Տերն է Աստված, նրան հետ եвецьեք, իսկ եթե բահաղն է Աստված, գնացեք նրա հետևից։ 3 թ. 7:18-21։ Այնուհետև վերծրեց 12 քար եւ ծիրոջ համար զոհասեղան կառուցեց։ Ինչ է կատարվում Եգիայի цаរության միջոցով մեր ժամանակներում։ 12 առաքյալների վարտապետությունը նորից դրվել է աշտանակին։ Ճշմարիտ Աստ바ծի հիմքը նորից դրվել է, որովհետև եկեղեցում ամեն բան վերադառնա սկզբնական վիճակին եւ ամեն փորձառություն իրական լինի։ Ճշմարիտ եկեղեցին այսօր նույնպես կառուցված է առաքյալների ու մարգարեների հիմքի վրա, որի անտյունակարը Քրիստոսն է։ Եփեսացիներ 2:20։ Այդ ժամանակ Տեր Աստված պատասխանեց եւ Աստծո այն գրագ կլանեց ողջակեզն ու զոհասեղանը։ եւ Երեկոյան զոհի ժամանակներ, երբ Եղիա մարգարեն մտեցավ եւ ասաց՝ Օվիովա Աբราհամի, Իսահակի եւ Իսرائیլի Աստծո, «Թող այսօր իմացվի, որ դու ես Աստված Իսرائیլի մեջ, եւ ես քո ծառան եմ, եւ թե ես քո խոսքով եմ արել այս բոլոր բաները»։ Պատասխան տուր ինձ, ով դեր, պատասխան տուր ինձ, որ այս ժողովուրդն իմանա, որ դու Եհովաթ ես Աստված, եւ դու ետ կդարձնես նրանց սրտերը։ եւ ጢրոջ կրակն իջավ դεπիցած, կլանեց ողջ աքեզը, փայտերը, քարերը, հողը եւ փոսի միջի ջուրն էլ լափեց։ 3 ակավորած 18:36-ից 38 Այնուհետև Եղիան ասաց ակաբին. Ելի՛ր գնա քեր եւ խմիր, որովհետեւ սաստիկ անձրևի ձայն է լսվում։ 3-րդ թակավար աստ 18:41։ Այնուհետև ասվում է, որ տեղատարապ անձրև եկավ։ Ինչ է լինելու հիմա։ Այն ժամանակ ժողովուրդը հավաքվեց եւ նրանց սրտերը Աստված դարձրեց։ Դա ույժի մեջ է նաեւ այսօր Տիրոջ պատմիրանի համազայն։ Ինձ մոթ հավաքեցեք իմ սրբերին, նրանց որ զողաբերությամբ ուխտ արեցին ինձ հետ եւ ես իմ խոսքը լսել եմ նրանց։ Ղազմոս 50:55։ Երկրորդ օրինաց 4:10 Հակոբոս араքյալը գրել է Եղիան մեզպես քրկերի ընդհակամարտեր եւ ջերմերանտ աղոտ կարեց Հակոբոս 5:17 Հովանես մկրտիճը մեզնման մարտեր Բրանհամ իղբայրը մեզնման մարտեր կարեւորը աստծոց հանձնարարություն ստանալն է Մաթեոսը մեզ պատում է Այդ ժամանակ նրանք մոտ էին գնում Երուսաղեմից ամբողջ Հրեաստանից ու Հորդանանի բոլոր կողմերից եւ մկրտվում էին նրանից Հորդանանի աջ՝ ոստովանելով իրենց մեղքերը։ Մատթեոս 3:5-6։ Ժողովուրդը հավաքվում էր բազմությամբ։ Կարոշցությանն ու հավատացողները զղջում էին ապաշխարում, ոստովանում իրենց մեղքերը եւ մկրտվում։ Այսօրը նույնն է։ Աստուծոյ ժողովուրդը գալիս է արևելքից եւ արևմուտքից, Մյուսիսից եւ Հարաֆից։ Աստվածային падգամին հավատացողները ապաշխարում են եւ մկրտվում Տեր Հիսուս Քրիստոսի անունով։ Այն ժամանակ մկրտվողները լսեցին եւ հավատացին падգամաբերի խոսքերին։ Ես ձեզ ապաշխարության համար ջրով եմ մկրտում, բայց իմ հետևից եկող ինձանից զորավոր է։ Ես նրա կոշիկներն եល վերցնելու արժանի չան։ Ո՛չ դες կը մկրտի Սուրբ ոգով եւ կրակով։ Մատթեոս 3:11։ Պենտեկոստեի օրը նաեւ հավաքված 120 հոգին ստացան Սուրբ ոգու հեղումը հետո 3000 հոգի է լավելացան հետո էլ շատ ուրիշները տարբեր վայրերում Դա եղել է սկզբում եւ նույնիսկնախ օստացվել է վերջի համար բոլոր նրանք ովքեր հիմա իսկապես հավատում են եւ մկրտվել են մասնակցելու են ցուր փոկու հզուր հեղմանը երբ առաջին ու վերջին անձրևները միաժամանակ ཐապվեն Հակոբոս 5:7 ժամանակը մոտ է վերջին падգամի միջոցով աստված ամեն բան վերականգնել է եւ հաղթականորեն ավարտելու է իր բրկագնման գործը հարս եկեղեցու հետ Օդգոմը Քրիստոսի երկրորդ Գալաստից առաջ։ Որքանոր որ ճիշտ է, որ Տեր Աստված խոստացել է ուղարկել յԵղեայի նման մարգարե՝ Տիրոջ մեծ եւ ահեղ օրվանից առաջ, Մաղաքիա 4:6, Մատթեոս 17:11։ Նույնքան ճիշտ է, որ այդ խոստումն իրականացել է մեր ժամանակներում։ Ինչպես այն ժամանակ հոգևորապես քույր դպիրները չճանաչեցին Եսայա 43-ի եւ Մաղաքիա 3-ի 1-ի համարներում արված խոստումների իրականացումը, այնպես էլ այսօր քրիստոնեության առաջնորդները չեն ճանաչում մեծ ժամանակաշրջանի համար տրված կարևոր խոստման իրականացումը։ Մաստոցո եւ իր խոսքի արչեฟ մեծ ակնացանքով մենք հավատում ենք 1933 թվականի հունիսի 11-ին Վիլյամ Բրանհամին տրված падգամի վկայությանը։ Նա ոչի հարգում այնինչներն անում է մեր ժամանակակից շրջանում, անցնում է այն բանի կողքով, ինչները ներկայում անում է։ 85 տարի է անցել 1933 թվականից հետո։ 1911-ին ցերեկը ժամը 2-ի կողմերը, երբ երիտասարդ ավետարանչ Վիլյամ Բրանհամը մկրտում էր դարձի Եկացներին, Գերբնական Անպտեսանելի կերպով իջավ Աստոցո մարտու գլխավերևում։ Ներկաների աչքերի արչև Երբ նա կանգնած էր Օհայոգետում եւ պատրաստվում էր մկրտել 17-ը մարտուն, բոլորին լսելի вороտի միջից նրան ասվեցին այս խոսքերը։ Ինչպես Հովանես Մկրտիչն ուղարկվեց որպես սուր հանդակ Քրիստոսի առաջին գալստից առաջ, այնպես էլ падգամն է ուղարկված որպես սուր հանդակ Քրիստոսի երկրորդ գալստից առաջ։ Այդպես պատմեց 브րանհամ եղբայրը 1963 թվականի հուլիսի 14-ին։ 1963 թվականի դեկտեմբերի 29-ին նա ասաց իր կարոզում։ Հնարավոր է, որ ես չեմ անի դա, բայց այս падգամը աշխարհին կներկայացնի Հիսուս Քրիստոսին, որովհետև ինչպես Հովանես Մկրտիչն ուղարկվեց Քրիստոսի առաջին գալստից առաջ, այնպես էլ падգամը կնախորդի Քրիստոսի երկրորդ գալստին։ Ես գիտեմ, որ այդպես է լինելու, падգամը շարունակվելու է առաջվել։ Եվ երրորդ մեջբերումը։ Միձայն ասում է. ինչպես Հովանես Մկրտիչն ուղարկվեց Քրիստոսի առաջին գալստից առաջ, քես տրված падգամն էլ կնախորդի Քրիստոսի երկրորդ գալստին։ Պետերվարի 19 1965 թվական։ Ամեն խոսքը պետք է հիմնվի 2 կամ 3 ըկաներով։ Երկրորդ Կորինթացիներ 13:1։ Ահա թե ինչու մենք վերցրել ենք այս 3 մեջբերումները 브րանհամ եղբոր ասած տարբեր խոսքերից, որոնք վերաբերվում են ģերբնական ամբից լսված խոսքերին։ Կարևոր է աստծո կողմից տրված հանձնարարական խոսքերի ճշգրիտ լինելը, այսինքն՝ падգամը պետք է ^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{*}^{* Եվ ես մեկ անգամ կրկնում եմ ամերիկյան կեղծված տարբերակը, որտեղ չկա պատգամ բառը։ Ինչպես Հովանես Մկրտիչն ուղարկվեց Քրիստոսի առաջին Գալաստից առաջ, այնպես էլ դու կնախորդես Քրիստոսի երկրորդ Գալաստին։ Բրանհամ իղբայրն ավելիկան 80 անգամ վկայակոչել է Հայտնության 22-ի 18-ից 21 համարները, ճշտելով, որ ոչ ոք իրավունք չունի որևէ բառ ավելացնելու կամ պակասեցնելու։ Ին օծած ըննդոց 3:1 համարում միայն մեկ բառ ավելացրեց այն խոսքերին, որը Տեր Աստված ասել էր Ծննդոց 2:16 համարում։ Շատ թարգմանություններում այդպես է գրված։ Եվ այդպես պատահած սկզբնական մեղքը, անկումը, նաով հավատում է կերծված տարբերակին եւ վկայակոճում է այն, նույնքան խափված է, որքան եւան եւ խճճված է պատարկների մեջ եւ այն նման։ Նրանց համար կատարվում է այն ինչ Պողոսը գրել է 2-րդ Կորինթացիների 11-րդ գլխում։ Սակայն voirsնում եմ, որ ինչպես օծնիր խորամանկությամբ խոփեց եւ այն, այնպես էլ ձեր մտքերը ապական vend Քրիստոսում յեղող པարզությունից։ Համար 3։ 1965 թվականի դեկտեմբերի 24-ին 브րանհամ յեղբոր մահով բրկցան ծրագրում մի գլուխ փակվեց։ Այս ժամանակա շրջանին падգամը ելելը։ Նա берեց падգամը, բայց այն չտարավ որևէ այլ երկիր։ Այլ ու մնաց թե մինչև երկրի ծայրերը։ Մերին 브րանհամ եղբոր մահից հետո բնորինակ падգամը տարածվեց աշխարհի բոլոր երկրներում եւ լեզուներում։ Ինչպես խոստացվել է 1933 թվականի հունիսի 11-ին տրված հանձնարարության երկրորդ մասում եւ ինչպես 브րանհամ եղբայրը մեզ թողել է որպես այսպես է ասում Տերը։ Ինքնակոչ ճակերտներով падգամի դիտակները նստած են Մարկարի աթորին եւ մեկը մյուսի հետեւից մեկնություններ են ներկայացրել սխալ հասկացած մեջբերումներով դաս կսվեց այն වարթապետությամբ ըստ որի ամեն բան վերջանալու է 1977 թվականին եւ դա կնշել, ոչ մի չէ այսօր շարունակվում է պետք է նշել որ աստվածաշնչում ոչ միտեղ գրված չէ վրանային ծառայության մասին որը մարգարեն պետք է իրականացնի իր հարությունից հետո ապշտակությունից 30 օր առաջ աստծո խոսքում ոչինչ գրված չէ 7 вориտների վերաբերյալ տարբեր ուսմոնքերի մասին ոչ էլ 7 առանձնահատուկ մարգքած մասին որոնք խոսելու են вориտի ծայնով Ո՞չ էլ սուրբ գրքում որևէտեղ գրված է, որ երբ 1963 թվականին կնիքները բացվեցին, կառնուկը հerrացավ շնորհած աթոռից եւ եկավ բրկագնվածներին տանելու։ Դա բացարձակապես ճիշտ է։ Եկեղեցու յուրօքանչյուր շրջանում տերն ունի իր ընտряල්ները, հախտողներ, որոնք հավիցյան парկի մեջ են լինելու։ Այդպես է 7 անգամ գրված հայտնության երկրորդ եւ երրորդ գլուխներում, եկեղեցիներին ուղղված 7 նամակներում։ Ամեն, ով որ հախտի, ամեն։ Վերջին խոստումը պատկանում է մեզ որ որ հախտի նրան իշխանություն կտամ որ ինձ այդ իմ գահին նստի ինչպես ես էլ հախտեցի եւ իմոր հետ նրա գահին նստեցի հայտնություն 3:21 ճիշտ չէ որ հայտնություն 10-ն արդեն իրականացել է եւ Տերն իջել է որպես ուխտի րեշտակ տիածանով շրջապատված երբնագա որպես ուխտի րեշտակ իր ոդքերը կդնից համակի եւ ծովի վրա երթելով որ այլևս ժամանակ չի լինելու Երբ դա կատարվի կմնա 3.5 տարի, ինչպես Դանիելը դատեսավ եւ լսեց 12-րդ գլխի 7-րդ համարում։ Մի ժամանակ, ժամանակներ եւ կես։ Գրված է, որ նա կգա Հրյաների համար որպես ուխտի հրեշտակ։ Այդ ժամանակ իրականանա այն, ինչ գրված է Մաղաքիա 3:1բ համարում։ Հանկարծակի է գալու իջճաճարի մոտ այն Տերը, որին դուք woronում եք եւ ուխտի հրեշտակը, որին դուք հավանում եք։ Ահանա գալիս է, ասում է Զորածտերը։ Մաղաքիա 3:1 Աստծոց գողանում են իր խոսքի բարձության համար եւ այն վստահության համար, որ աստծո խոսքում գրված ամեն խոստում իրականանալու է ճիշտ ժամանակին։ Նրանք, ովքեր կեղծ ճարբերակի համաձայն հավատում են, որ 브րանհամ եղբայրը նախորդել է Քրիստոսի երկրորդ գալստին, հավատում են իրեն սեփական մեկնություններին։ Կեղծ սմոնքերի ծուցակը կարելի է շարունակել, ինչտեր Պետրոսը աստծոց ստացած եղինակությամբ գրել է, որ Սուրբ Գրքի ոչ մի մարգարեություն դուլ չի տալիս սեփական մեկնություն։ Երկրորդ Պետրոս 1:20 Ոչ մի ընтряալ չի հավատալ կեղծ wartsapետությանը։ Նրանք, ովքեր ընտրվել են աշխարհի ստեղծումից առաջ, չեն կարող մոլորվել։ Նրանք ընդունում են, որ падգամն է նախորդում Քրիստոսի վերադարձին, ինչպես Տերն է ասել։ Նրանք վերադարձել են խոսքին եւ հավատում են միայն խոսքում գրվածին։ Ամեն։ Աստ바ճանչյան ուղարկում։ Տերը մեզ ասել է, թե ինչն է կապված այդպես ուղարկվելու հետ ինչպես իհայտնենս ուղարկեց ես էլ ձեզ եմ ուղարկում հովանես 20:21 ողոսը նույնպես կարող էր ըկայել երբ պատմում էր իսկանչվելու մասին որpesի քես ազատեմ այս ժողովրդից ու հեթանոսներից որոնց մեջ ուղարկում եմ քես նրանց աչկերը բացելու խավարից դեպի լույսը եւ սատանայի իշխանությունից դեպի աստված դարձնելու համար որpesի նրանք ինձ հավատալով մեղքերի թողություն եւ ծրբերի հետ շքրանկություն ստանան գործք 26:17-18 Պողոսի hortorը, որը նա ուղեց իր գործընկեր Տիմոթեոսին, վերաբերվում է նաև ինք և աստծո ամեն ծառայի, որ դու այս պատվիրանը ամբից ու անհանդիմանելի պահես, ինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի հայտնվելը։ Առաջին Տիմոթեոս 6:14։ Նախ Տերը պետք է հանձնարարություն տա, որը հետո պետք է իրագործվի։ Պողոսն ուներ հանձնարարություն։ Նա կարող էր ըկայել իր կանջման օրը, ժամը եւ վայրը։ Գործք 9:22-26։ Մովսեսն նույնպես կարող էր այդ մասին ոգայել։ Հեսսու նույնպես կարող էր այդպեսի վկայություն տալ։ Հեսու 1։ Եսայան պատմում է․ «Եվ լսեցի Տիրոջ ձայնը, որ ասում էր. Ո՞մ ուարգեմ, և ով կգնա մեզ համար»։ Եվ ես ասացի. «Ահա ես, ինձ ուղարկիր»։ Եսայա 6:8։ Աստծո բոլոր ճշմարիտ ծառաները կարող են ոգայել Աստծո ծածած հանձնարարությանը դերաբերյալ։ Որոնհամ յս բայրը կարող էր վկայակոչել 1933 թվականի հունիսի 11-ը, 1946 թվականի մայիսի 7-ը, 1963 թվականի փետրվարի 28-ը, 1963 թվականի մարտի 17-ից 24-ը, երբ դերը նրան հատուկ հանձնարարություններ տվեց։ Ես նույնպես կարող եմ 안դրադառնալ այն փորձություններին, որոնցում դերն ինձ դիմել է, ինձ կոչելով իմ ծառա։ Սկսած 1962 թվականի ապրիլի 2-ից կարող եմ նշել այն ժամն ու վայրը, նաև այն ինչն ապատվիրել է ինձ զորավոր զայնով։ Աստծո շնորհքով ես հավատարմորեն կատարել եմ աստծո տված բոլոր հանձնարարությունները, միայն շնորհքով, որն ուղեկցում է աստծային ամեն հանձնարարությանը եւ գոչին։ 2005 թվականի դեկտեմբերի շրջաբերական նամակում ես հիշատակել եմ մի քանի հանձնարարություններ եւ փորձություններ, որոնք հավատարիմ դերը շնորհել է ինձ։ Այդ PC buncher-ը եղել է Աստ바ցաշնչի ժամանակների ծիվեր։ Բայց քանի որ մենք հասել ենք բրկության պատմության ամենակարևոր մասին, դերում է ցույց է տալիս, որ հոգում է իր եկեղեցու մասին։ Հանձնարարությունը պետք է կատարվի անթերի կերպով, ինչպես գրել է Պողոսը։ 1966 թվականի սեպտեմբերին ես ստորագրեցի իմ առաջին շրջաբերական նամակը այս խոսքերով, գործելով աստծոող հանձնարարությամբ։ Այդպես է մնացել ոչ ավել այսօր։ Ոչ փոքր չի կարող պատկերացնել, թե ինչ է նշանակում լսել ጢրոջ թափանցող ցայնը եւ նրանից անհնարարություն ստանալ։ Աստված է որոշում ինձ ուղարկել աշխարհով մեկ որպես ծուրփ եւ մակուր падգամտանող։ Այդ նա է ինձ առաջնորդել, որ առանձնահնորհում ունենամ անձամբ ճանաչելու 브րանհամ եղբորը 10 տարի շարունակ եւ մասնակցել իր հավակուտներին Գերմանիայում եւ Միացյալ Նահանգներում։ Ես վկայ եւ ականատես եմ այն բանի, ինչ աստված անում է մեր ժամանակաշրջանում։ Ես երբեք չեմ մորոնա իմ առաջին հանդիպումը 브րանհամ եղբոր հետ 1955 թվականի օգոստոսի 15-ին ոչ մինչև նրան ողջունել են այնից ասած դու ավետարանի քարոզիչ ես ես շատ པարսիշում եմ 1958 թվականի հունիսի 12-ը երբ թե խասի դալաս քաղաքում նա ինձ ասաց ֆրանկ եղբայր դու այս պատգամով կվերադառնաս Գերմանիա Նույն անսահալական մարգարեական պարկեվով նա 1962 թվականի դեկտեմբերի 3-ին կրկնեց, հենց այնինչ tern ինձ ասել էր հանձնարարություն տալու ժամանակ, եւ խոսքն ավարտեց այս խոսքերով. Կերակուրը բաժանելու համար սпасիր, ոչ թե ստանաց մնացած կերակուրը։ Նա ինձ խնդրեց իր փոխարեն խոսել դեմոս Շաքարյանի հիմնած Քրիստոնյա գործարարների խմբում։ Այժմ շաբաթօրը 1962 թվականի դեկտեմբերի 8-ին Օրոֆետը նա տեսিলքի համաձայն պետք է պատրաստվեր մեկնել Աริզոնայի Թուսոն քաղաքը։ Նաև ինքս խնդրեց իր փոխարեն խոսել դեկտեմբերի 9-ին, գիրակի օրը, Էրնեստ Հաթոնի եկեղեցում, Կալիֆոռնիայի Օքլենդ քաղաքում։ Նույնիսկ ինքս տվեց Պաուլասի Լավրիի հաստեն, որը մասնակցել է իր հավակայություններին Բոմբեյում եւ Աստվածային բժշկությունը կարոզող Հայտի Ավետարանիչ էր։ Ես պետք է նրան դիմեի, եթե ցանկանալ մեկնել Հնդկաստան։ Կարող է շարունակել պատմել թե ինչպես հավատարիմ դերն ամեն բան հրաշալի ձևով առաջնորդեց հենց սկզբից։ Նախահասհմանությամբ եւ աստվածային առաջնորդությամբ, ինչպես ասվել էր Աստծո Մարտուն, պատգամը տարածվեց աշխարհով մեկ, Քրիստոսի երկրորդ գալստից առաջ։ Ավիտենական լրիվ ավետարանը կարոզվել է բոլոր ազգերին որպես վկայություն։ Մատթեոս 24:14 համարի համաձայն։ Իսկ հետո կգա վերջը։ Դա նույնպես նշվել է վերջին ժամանակների նշանների մեջ մեծերն ասել են եւ երբ այս բաները սկսեն լինել վերև նայեցեք ու ձեր գլուխները բարձրացրեք որովհետեւ ձեր փրկությունը մոտ է ոկաս 21-28 որքան որ հաստատ է որ գրված խոսքն անսխալական է եւ անարատ այնպես էլ գառնուկի հարսը որը հիմա հավատում է աստծո բացահայտված խոսքին ամբից եւ անարատ է հանդիպելու փեսային հապշտակության օրը պետք է բոլորի համար ճարց լինի որ կեղծ ու սմոնք կարозող ոչ մի մարդ եւ մոլորվածներից ոչ մեկը չն մասնակցելու աբշտակությանը աստված իր քնիքը կարող է դնել մի այն նրանց վրա ովքեր լվացված են արյունով եւ սրբացված խոսքով երկրորդ կորինթացիներ 1:21-22 ժամանակը մոտ է ժամանակը եկել է եթե եւս մեկ անգամ նայենք ոչ հերըավոր անցյալին հստակ պատկեր կունենան կապագայի վերաբերյալ Նրանք ովքեր ճանաչում են 브րանհամ եղբոր ծառայությունը ցանոթ են 1933-ից 65 թվականների իրադարձություններին։ Բայց ով է ճանաչել այն, ինչ աստված արել է 1966 թվականից ի վեր խոստացված կոչումը եւ ուղարկելու միջոցով։ Անցած 53 տարիները եղել են պատգամի ճշմարիտ կարօժության շարունակություն, որն իրականացել է աստծո անմիջական հանձնարարությամբ ողջ աշխարհում։ Իրելը երկու ժամանակաշրջան, առաջինը 1966-ից 79 թվականներին էր։ 40 տարի է անցել այն ժամանակից, երբ Սատանան փորձեց գործանել ինձ եւ եկեղեցին։ Նախ գնում ճիղել այնպեսի բան, որը կատարվում է հիմա։ Խոսքը հասել է ոչ միայն երկրիցայրերը, եւ միլիոնավոր մարդիկ իմացել են, թե ինչ է անում աստված մեր ժամանակներում։ Տերն իր խոստումը չի ուշացնում, այլ սпасում է, որ ընтряալների թիվը լրանա եւ վերջիններն էլ ավելանան։ Սովոք սրտի վերջին 40 տարիների ընթացքում հայտնվեցին եղբայրներ, որոնք կոչում են ստացել։ Նրանք վերում են իրենց սեփական ուսմունքները եւ աշակերտներին տանում են իրենց հետևից օգտագործելով այս лоզունգը, մարգարեն ասաց։ Այդպես բազմաթիվ քաղաքներում այսպես կոչված ճակերտավոր падգամի խմբեր հայտնվեցին, որոնք հետևում են իրենց ղեկավարների սկզբունքներին։ Մինչդեռ հավատարիմները կառուցում են միայն իր եկեղեցին։ Ինչ կանչելու ժամանակ նա ինձ պատվիրեց։ Իմ ծառա՝ մի հիմներ որևէ տեղական եկղեցի եւ մի հրատարակից երկարան, որովհետեւ դա հարանվանության նշան է։ Որքանոր ճիշտ է, որ 1976 թվականի սեպտեմբերի 19-ին նա ինձ ասաց, իմ ծառա, ըստ Մատթեոս 24:45-ից 47 համարների, ես քեզ նշանակել եմ որ կերակուր բաժանես ճիշտ ժամանակին։ Նույնքան ճիշտ է, որ կան հավատարիմ յեղբայրներ տարբեր երկրներում եւ քաղաքներում, որոնք եկեղեցիներում նույն հոգևոր կերակուր են բաժանում։ Արդեն 53 տարի է, որ շարունակվում է Ջամի Պադգամի օրինալ քարոշճությունը, և 40 տարի է, ինչ քեղծ եղբայրներ են հայտնվել, որ տարածեն իրենց մեկնությունները։ Այժմ աստացո բոլոր ճշմարիտ ցավակները, որոնք ընկել էին քեղծ աստեցության տակ 1979 թվականից, վերադառնում են բոլոր սխալ ուղություններից։ Պադգամը հասել է երկրի ծայրերը, մեր բրկջի վերադարձը մոտ է։ Կարող ենք բարձրացան և հստակ կանչել Ահա pesan գալισε դուրս եկեք նրան դիմավորելու 브րանհամ եղբայրը հաճախ ասել է իրիկնա ժամին լույս պիտի լինի դակա տարվելը բայց հիմա մենք հասել ենք կեսգիշերային ժամանակին միայն պատրաստ եղողները կմտնեն հարսանիքի սրահը 브րանհամ եղբայրը կատարել է իր հանդարարությունը ես կատարում եմ իմ հանդարարությունը նա որականջունի լսելու է եւ աստված ընդունելու է նրան ամեն մարդ թող ինքն իրեն կննի ուղարկելու վերաբերյալ հարցում Ճշմարիտ ճշմարիտ եմ ասում ձեզ ով որ ընդունի նրան ում ես կուղարկեմ ինձ է ընդունում իսկ ինձ ընդնողը ինձ ու ու ուղարկողին է ընդնում Հովանեստ 13:20 Նրանք ովքեր ընդդում են թե հավատում են падգամին թողնային իրենց քաղաքին եւ հרץ տան Քանի հաստատոյ եկեղեցի կար Եփեսոսում Կորինթոսում Ֆիլադելֆիաում եւ Լավոդիկեում Եթե այսօր նույն քաղաքում կամ բազմաթիվ падգամի եկեղեցիներ ուրեմն ինչ որ բան այն չէ Եկել է ժամանակը, որ դատաստաննը ըստ կրස්վի աստծո դնից, որը կենթաների աստծո եկեղեցին է՝ ճշմարտության և հաստատությունը։ Առաջին Տիմոթեոս 3:15։ Մենք սпасում ենք Աստվածաշնչյան արդնելցան, որում դրսևորվում է աստծո զորությունը։ Թող սա լինի հոբելյանական դարի, լինի մի տարի, որում ազատություն է երկաճակվելու բոլոր նրանց, ովքեր մոլորության մեջ են։ Ժամանակը մոտ է։ Եկել է այն ժամանակը, երբ բոլոր ճշմարիտ հավատացյալները ամենիցս մեքսիստ եւ մեք հոկի ունենան, ինչպես եղել է սկզբում։ Տերը կանգնած է դրան մոտ եւ ཐակում է։ Եթե վալ սուրբ գրային համարները պետք է մեզ քաջալերեն եւ ամրացնեն մեր հավատքը։ Աստված հավատարիմ է, որ ծես հաղված մեր խոսքն այո եղա։ Ոչ թե ոչ, որովհետեւ որքան Աստծո խոստումներ, որքան նրա մեջ է այոն, նրանում է ամենը։ Աստծո փառքի համար մեզանով։ Մိုလ်ցմեսց էդ հաստատողը եւ մեզօծողը Աստված է, որ մեզ կնքեցել ու հոգու գրավը մեր սրտերի մեջ դրեց։ Երկրորդ Կորինթացիներ 1:18-22։ Օգոստ Աստծո կամքով Հիսուս Քրիստոսի առաքյալ այն սրբերին, որ Եփեսոսում են եւ Հիսուս Քրիստոսին հավատացողերին, Աստծոց մեր հօրից ու Տեր Հիսուս Քրիստոսից շնորհք եւ խաղաղություն ցես, որովհետեւ իջ parking-ովություն լինենք մենք, որ առաջուց մեր հույսը Քրիստոսի վրա ենք դրել։ Նրանով դուք էլ հուսացիք, երբ շշմարտության խոսքը լսեցիք, ձեր փրկության ավետարանը, որին էլ երբ հավատացիք, խոստացված ծուր փոկով կնկպեցիք, որը մեր շառանգության գravն է, ինչպես ստացվածքի փրկությունը նրա փողկի գովության համար։ Եփեսացիներ 1:14։ մեկի, Դա կիրականանա բոլոր նրանց մեջ, ովքեր պատկանում են հարս Եկեղեցուն։ Եկեղեցին եւ മിഷիոներական կենտրոնը Սիրտս լցվում է գոհությամբ, երբ եդադարձ հայացքեմ գցում ծiroջ ծառայության մեջ անցկացած բազմ տարիներին։ Տեր Աստված տեսանելի կերպով օրնել է հենց սկզբից ողք է տարել ամեն ինչի մասին։ Այդպես մենք կարողացանք նշել մեր տեղական եկեղեցու 60-րդ տարեդարձը 2018 թվականի դեկտեմբերին։ Հենց սկզբից արտասովոր փորձություններ ունեցանք, որովհետև ոլոր Երբ یې զերադարձակ կրép, el Brandham իղբոր հուղարկավորությունից հետո 1966 թվականի ապրիլին։ Մի առանձնահատուկ նոր ժամանակաշրջան է սկսվեց։ Ամեն քաղաքում որտեղ հավակույտներ էին անցկացվում, հավատացյալները գալիս էին լսելու աստծո խոսքը։ Սկզբում հավակվում էին կտներով, եւ երբ եկեցին մեծացավ, սկսեցին դահլիճներ բացել։ Վերջապես 1974 թվականի ཟաթքին կարողացան բացել 560 տեղանոց մեր հավակույտի բայրը։ Նաև missionerakan gortzə zargatsav ashkharov mek missionerakan champortutyunneri mijotsov heto yekav 1976 tvakani hullisi 18-n yerptere zoravortsaynov inz asats im tsara gna harevan hogamasa yev khanznerayn inz karutsir ayntegh vorov etev shat yergrnerits en martik galu yev menalu tegh piti unena Բացի փոքր հողամասից, որտեղ կառուցված է մեր եկեղեցին, մենք կարողացանք կգնել նաև հարևանությամբ գտնվող մեծ հողամասը, եւ հիմա ողջ հողամասը 10000 քառակուսի մետր է։ 1978 թվականի zat-ին տեղի ունեցավ missionerakan 2 մետջ ցենքերի բացումը գրասենյակով եւ օթեվաններով։ 1990 թվականին կառուցվեց վերջին շենքը՝ հրատարակչության տունը, որի կառուցումը անհրաժեշտ էր։ Այնտեղ գտնվում են տպարանը եւ հավաքման ու կազմավորման եւ արագման շենքերը։ Աստված նաեւ հոգտարավ, որ գրասենյակում եւ արագման ծառայության մեջ ղույներ աշխատեն, իսկ իղբարները տպարանում եւ տեխնիկայի ոլորտում, որոնցից ոմանք եկել են հեռավոր երկրներից։ Այդպիսով մեր գրականությունը, ինչպես նաեւ CD եւ DVD այդ սկավառակներ նուղարկվում են տարբեր լեզուներով։ Ամեն ամսվա առաջին շաբաթ գիրակի եղու հավաքույտները ժամանակապա թարգմանությամբ թարգմանվում են 14 լեզուներով եւ հերրոր ցակվում համաձանցով։ Տեխնիկայի բնագավառում հමුդ եղբայրները հոգ են դարձել, որ մեր հավաքույտներին հետևեն տարբեր լեզուներով ամբողջ աշխարհում։ Ներկայումս մենք ունեցել ենք 7500 միացում 172 երկրներում։ Այսписьով մեր դրամատրության տակ կա ամեն բան, որ նանհրաժեշտ է տեղական եկեղեցու համար եւ աշխարհով մեկ missionerական գործի համար։ Նրանք ովքեր ներգրավված են աստծո գործի մեջ, ծառայում են նրան նվիրվածությամբ, այնպես որ նույնիսկ ոչ գիտակ մարդիկ դարձել են պրոֆեսիոնալ։ Աստված նաև հոգե տարել խարوشության մասին եւ աշխարհով մեկ դերներ է բացել անկախ երկրների քաղաքական եւ կրոնական իրավիճակից։ Բացի այդ, բոլոր երկրների եկեղեցիներն ապահովված են անհրաժեշտ ծառկերով, որտେսի ճշմարիտ հաստատացումներն աստծուն միանան բացառապես սուր կրկի վրա հիմնված խարوشությամբ։ Իրականում այս ամենը եզակի հրաշք է, որին նման երկրի վրա որևէ այլ վայրում չկա։ Աստծո խոսքը կարոզվել է բոլոր ազգերին որպես վկայություն, ինչպես դերը կանխասել էր։ Մենք իմա շատ մոտ ենք վերջին։ Դերը գավարդի իր բรกագնման գործը, ինչպես ավարտել է արորջության գործը եւ դա շատ լավ կլինի։ Միայն նա է արժանի մեր գողությանը հավիցյան։ Ռուս իղբայրն աստծո սրտի համեմատ մարդ էր։ 50 տարուց ավելի միասին ծiroչ ենք ճառայել։ Այս առիթով պետք է եւս 1 անգամ նշեմ, որ Հավատարիմ Տերը 1967 թվականի սեպտեմբերյան մի ուրբաթ 3-ը կoyan ինձ բարձրաձայն պատվիրեց։ Իմ ցառա՝ երեց նշանակիջ Լեոնարդ Ռուսին եւ Պոլ Շմիթին։ Դիտոս 1:5 համարում Պողոս ներգործ ընկերոջը պատվիրեց Կրեթի եկեղեցում երեցներ նշանակել։ Գրեֆելդում Տերն ինձ պատվիրեց այտանել եւ ասաց իղբայրների անուններն ու ազգանունները։ Կոհություն տիրոջը, որ Շմիթ իղբայրը դերում է setwd Իսրայելը մարգարեության մեջ։ Ամենօրյա լուրերում անընդհատ լսում ենք, թե ինչպես են քննադատում եւ դատապարտում Իսրայելին։ Իրանի ծառանալիքը հახտել է Իսրայելի երրօյա պատերազմում այնպես, որ իսրայելացիները բավականաչափ գերեզմաններ չգտնեն մեռելներին թաղելու համար, ինքնին խոսուն է։ Դամաս հիշեցնում է Իսրայելի հետ կապված աստծո խոստումները եւ լինելու է այն օրերին, երբ Երուսաղեմը цаնարքարեմ դարձնելու բոլոր ազգերի համար։ Բոլոր նրանով բեռնավոր ողները պիտի կոտրվեն եւ նրա հետ պիտի հավաքվեն երկրի բոլոր ազգերը։ Զաքարիա 12:3։ Երբ նրանց վերադարձնեմ ժողովուրդների միջից ու նրանց իրենց թշնամիների երկրներից հավաքեմ եւ շատ ազգերի աչքերի առաջ նրանց մեջ սրփացվեմ, այն ժամանակ նրանք կճանաչեն, թե ես եմ նրանց Տեր Աստվածը, ով նրանց ազգերի մեջ գերի քշեց ու նրանց նորից իրենց երկիրը վերադարձրեց, նրանցից ոչ մեկին այնտեղ չտողնելով։ Եզեկել 39:27-28։ Եվ Սուրբ Երկրում Տերը ժառանգելու է իր բաժին Հูดան, ու նորից entrելու է Երուսաղեմը։ Զաքարիա 2:12։ Նաև լսում ենք այն մասին, թե ինչ դեր է խաղում Պապը մերձավոր արևելքում հակամարտության մեջ։ Փետրվար ամսին Աբու Դաբի իր այցելության ժամանակ նա բազմիցը շեշտել է խաղաղության թեման եւ խոսել է Իսրայելի դեմ բռնության վերաբերյալ։ Մի երկու լույթից հետո Պապը եւ Ալ-Ազհարի մսկիտի գլխավոր Իմամը, որը Սուննի իսլամի ամենակարևոր ներկայացուցիչն է, միասնական հայտարարություն են ծորագրել հանուն ճակերտավոր համաշխարհային խաղաղության։ Ավելու Ավելի ու ավելի բարձ է դառնում, որ իսرائیլի հետ խաղաղության պայմանագիրը հերոուչ է։ Համաձայն Դանիելի 9:27 համարի դա լինելու է 7 տարվա պայմանագիր, որը կեսից խախտվելու է որսը գրել է, որովհետև երբ ասենք թե խաղաղություն եւ ապահովություն է, այն ժամանակ նրանց վրա կորուստը կհասնի, ինչպես ցավը հողի վրա, ու նրանք չեն ազատվի։ Առաջին տեսողնիկեցիներ 5:3։ Բայց դա լինելու է մեր ժամանակներից հետո։ Բրանհամ իղբայրն ուզում էր ավետարանը տանել Իսրայել, բայց Աստված ցույց տվեց։ Մեջբերում։ Ես մեծ առիթ եմ ստացում, որ միօր գնամ Իսրայել։ Ավետարանը կարոզելու percered shot motey Egiphtosume ev arten gnelay Tomse kes jamits qarogh e ayn tegh linel bats vor kan vor parzlasume gimzayne noinkam parz sur pokin anitsats der heryaner i zamanaka chi ekel Israela pharkvelue vorpes azg voch azg ak meyana mi ankamits Astvats Israel i het varvume vorpes azgi meng da gitenk voch te anhatneri het ayl azgi nayns tulch tvets ayn tegh gnal 1962 tvakan Ulisi 8 Ոչប្រան համ եղբայրը, ոչ էլ որևէ այլ մեկը սահմանված չեն ավետարանը տանելու Իսրայել։ Այդ ծառայությունը նախատեսված է երկու մարգարեների համար, ինչպես գրված է Հայտնություն 11-ում եւ Զաքարիա 4-ի 14-ում։ Ղափրկիճը կ�ալ արտի շնորհքի գործը բոլոր ազգերի entrial-ների հետ եւ իր հարսին կտանի փարքի մեջ։ Աբշտակության ժամանակ, արսանեական entrik-ի համար։ Առաջին Թեսաղոնիկեցիներ 4-ի 13-ից 17, Հայտնություն 19-ի 5-ից 9։ Մեր առաջադրանքն է հնչեցնել վերջին կանչը, բերելով վերջին պատգամը Աստծո ժողովրդին երկրի բոլոր ազգերում։ Բոլոր նրանք, ովքեր ծնված են խոսքից եւ Աստծո հոգուց, լսում են եւ հավատում են, պատրաստվում եւ վերջում փառքով կբարձրանան հավշտակության օրը։ Մենք ուրախանում ենք Իսրայելի հետ եւ հատկապես այն խոստումով, որ խոսքը նորից դուրս է գալու Երուսաղեմից, Սիոն սարից։ Եկեք վերգնանք Եհովայի սարը, Հակոբի աստծոտունը եւ նակը սովորեցնի մեզ ճանապարհները, եւ մենք կգնանք նրա շաբիղներով, որովհետեւ Սիոնից դուրս է գալու օրենքը եւ ծիրոջ խոսքը Երուսաղեմից։ Եսայա 2:3։ Թող հավատարիմ Տեր նորդնի բոլորիդ, գործելով աստծո հանձնարարությամբ։